Երբ ոչ ոք չի տեսնում։ Անտեսանելի հավատարմություն, Աստծո առաջ ազնվություն և ներսի ճիշտ կյանք։ Երբ ոչ ոք չի տեսնում, ոչ մի աչք չի հետևում քեզ, ոչ մի տեսախցիկ չի գրանցում քո քայլերը, և ոչ մի մարդ չի հիշելու, թե ինչ արեցիր։ Դու արդյոք դեռ ընտրում ես ճիշտը։ Բազմիցս ավելի հեշտ է ազնիվ լինել, երբ ինչ-որ մեկը նայում է քեզ, բայց իսկական սրբությունը ծնվում է այնտեղ, որտեղ միայն Աստծո աչքերն են բաց։ Հիսուսն ասում է. Երբ աղոթում ես, մտիր քո սենյակը, փակիր դուռդ և աղոթիր քո Հորը գաղտնի։ Մատթեոս 6:6։ Նա ասում է. Աստված տեսնում է այն, ինչ մարդիկ չեն տեսնում, և նա գնահատում է հենց դա։ Երբ դու հեռացնում ես մեղքը քո սրտից ոչ թե որ մարդիկ չտեսնեն կամ չիմանան, այլ որ Աստծուն չտխրեցնես, դու այդ պահին ապրում ես ամենաազատ, ամենաողջ, ամենաառողջ պահերը։ Մի ապրիր թատրոնում, որտեղ հանդիսատեսը մարդիկ են։ Ապրիր այն Աստծո առաջ, ով գիտի քո գաղտնի պայքարները, հաղթանակներն ու անկումները։ Ու ամեն անգամ, երբ դու ընտրում ես ճիշտը, նա ասում է. «Դու իմ զավակն ես, և ես տեսնում եմ քո պայքարները»։ Երբ ոչ ոք չի տեսնում, Աստված տեսնում է, և դա է կարևորագույնը։